Rogur li çafre ke rafu fu. Hayda Դուք պատասխանատուս եք, դուք ինտերպրետացիա, դա սպառնալիք է։
Հիմա նույնը ինքն ազգուշ ասում, ասում է, այս գործը ինքը գտնում է, մենք բոլորս գտնում ենք գործը, սարկած գործը։ Եթե դու մի բան գտնում ես, որ օրենքից դուրս է արվել, բնականաբար ասում ես, որ պատասխանատու ես, ինքդ դուրը ինչ սպառնալու։ Խոսքը օրենքով ու վերջում ինքը շեշտես, կարող ես ինչ ցածել օրենքով, օրենքով։ Պարոն Քոչյան, դուք հայտնի է ինչի մասին են խոսել ձեր հայրը եւ Ռուսաստանի դեսպանը։ Դե հիմա եթե ծրտակ ուսան գնալ։ Երեք արդյունքը, այնինչ, այնների մարդեր չեն պաշտոնյաներից մեկը, որինակ մեր ազատությունը չմասը չլիք հանձամբ է ստացել պահանդի։